Պարոն Կիրակոսյան, նախորդին Փարիզում տեղի ունեցած ահաբեկչությունները կարող ենք բնորոշել որպես քաղաքակրթությունների պատերազմ։ Well, unfortunately, the tragic terrorist attack in Paris. Փարիզում իրականացված ահաբեկչական գործողությունները դժբախտաբար հետևանքներ են ունենալու։ Սա հարցակում է եվրոպական եւ համամարտկային արժեքների դեմ։ Գլոբալ անվտանգության տեսանկյունից սա Հայաստանի համար հավելյալ մտահոգություն է, բայց ամենակարևորն այն է, որ 3-2 զինծառայող է զոհվել Ղարաբաղ-ադրբեջանական շփման գծում։ Երեք առաջին անգամ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հայ-ադրբեջանական շփման գծում լարվածության աճը եւ հայ 2 զինծառայողների կորուստը բնորոշեց որպես ահաբեկչություն։ Ես համաձայն չեմ այս դիտարկման հետ։ Մենք գտնվում ենք պատերազմում, որտեղ Ադրբեջանը ագրեսոր է հանդիսանում։ Տեղի ունեցածը որքանով կարող է կապ ունենալ նախորդային Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանի ռուսական ռեգնում լրատվական կենտրոնում կայացած ասուլիսի հետ։ Միջադեպը որևէ կապ չունի այդ հայտարարության հետ, սա կապված է Ադրբեջանի սանձարձակ ուժ գործադրելու քաղաքականության հետ։ Պարոն Կիրակոսյան, այնուամենայնիվ, ինչպես է գնահատում Բակո Սահակյանի հայտարարությունը Մոսկվայում, հարցին Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը պատրաստ է միանալ միջազգային ահաբեկչության դեմ պայքարին Ստեփանակերտի օդանավակայանը շահագործման հանձնելուց հետո, ասել է, որ այդ հարցը իրենք պատրաստ են քննարկել այն ժամանակ, երբ օդանավակայանը հանձնվի շահագործման։ I criticize Բակո Սահակյան's statement for being rather irresponsible. Ես քննադատորեն եմ վերաբերում Բակո Սահակյանի հայտարարությանը, սա անպատասխանատու հայտարարություն է։ Այն բացառիկ է մտքի երևակայության տեսանկյունից։ Ղարաբաղի իշխանությունները պետք է կենտրոնանան ավելի շատ ժողովրդավարության ամրապնդման եւ տնտեսության զարգացման խնդիրների վրա, ավելի քիչ խոսեն ռուսական լսարանի համար։ Այդ հայտարարությունն անիմաստ էր եւ անիրատեսական։ Ղարաբաղի անվտանգության կարևորագույն հարցերը ժողովրդավարության եւ տնտեսության բարգավաճման մեջ է։ Այլ խոսքով, ես քննադատում եմ Ղարաբաղի իշխանությանը։ Ինչ է կարծում այս փուլում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության խնդրի կարգավորման առաջընթացի մասին կարելի է խոսել։ Մինսկի խումբը ինտենսիվ դիվանագիտական հանդիպումների փուլում է։ Նախորդին հանդիպում է տեղի ունեցել հաջորդ տարի ԵԱՀԿ-ում նախագահող Գերմանիայի արտաքին գործերի նախարարի, ապա միավորված ազգերի կազմակերպությունում տարբեր երկրների դեսպանների հետ։ Արդյոք կարելի է խոսել Ղարաբաղյան կարգավորման գործընթացում նոր էջի մասին։ Ոչ, հակառակը, խաղաղ կարգավորման գործընթացում ոչ մի առաջընթաց չկա։ Դիվանագիտական իմաստով դրական է միայն այն, որ Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահները պետք է հանդիպեն։ Համանախագահների ակտիվությունը ձեզ ինչ արդյունք կտա։ Այն փաստը, որ նախագահների հանդիպումը պետք է տեղի ունենա, ինքնին կարևոր է, բայց սա ինքնին ցույց է տալիս, թե որքան փոքր են սպասումները այդ հանդիպումներից։ Իրականում խնդիրն այն է, որ դիվանագիտությանը զուգահեռ Ադրբեջանը շարունակում է ռմբահարել ոչ միայն Ղարաբաղը, այլև Հայաստանը։ Վերջին շրջանում չափազանց ինտենսիվացել են Լեռնային Ղարաբաղում ռուսական խաղաղապահներ տեղակայելու վերաբերյալ խոսակցությունները, որքանով է դա հնարավոր խնդրի կարգավորման այս անգրվանում։ Բարեբախտաբար ռուսական խաղաղապահների մուտքը տարածաշրջան անիրատեսական է։ Փաստացի Հայաստանը եւ Ղարաբաղը դեմ են ռուս խաղաղապահների ներկայությանը տարածաշրջանում, քանի որ իրենք ունեն բավարար ռազմական ներուժ Ադրբեջանի սպառնալիքին դիմակայելու համար։ Այդ իմաստով Հայաստանի եւ Ղարաբաղի ռազմական պոտենցիալը բավարար է ռուս խաղաղապահների ներկայության վերաբերյալ հարցը օրակարգ չթողնելու համար։